կարմիր ոսպով թավաքյուֆթա, անչափ համեղ և օգտակար ոսպը խաշում ենք և այդ տաք ջրի վրա նաև ավելացնում ենք լվացած բլղուրը, թողնում ենք, որ ուռչի։ Մինչ այդ անում ենք առատ սոխառած, սոխառածը համեմում ենք աղով, պղպեղով, նաև ավելացնում ենք տոմատի մածուկ, մի լավ գդալ։ Բլղուրը երբ ուռչի, ավելնորդ հեղուկը անպայման թափում ենք, որպեսզի մեր քյուֆթան կպչուն լինի։ Նաև կտրատում ենք կանաչին, ինձ մոտ կանաչ սոխ և մաղադանոս, և այս ամենը ավելացնում ենք մեր ոսպով զանգվածին։ Ավելացնում ենք նաև սումախ և կամ զիրա ավելացրեք, կամ ով ինչ համեմունք սիրում է, այստեղ ըստ ձեր նախասիրության։ Այս ամենը մի լավ խառնում ենք և այսպես հազարի տերևների վրա կամ ձեռքով ենք սարքում կլորիկներ, կամ այսպես գդալով, ինչպես ես, դնում ենք մեր հազարի տերևների վրա և վրան ցողում ենք կիտրոնի հյութ, անչափ համեղ է ստացվում, փորձեք, նաև շատ օգտակար։